Հայաստանը հայտնի իր իրադարձությունների ներքո հայտնվել է բաղականի ծանր վիճակում։ Պարտությունը դեռ փաստ է։ Դրա հետևանքների մասին մենք այսօր կարող ենք խոսել, բայց ամբողջովին չենք կարող պատկերացնել։ Համենայնիվ մենք տեսնում ենք գրգռված հասարակություն, անորոշ եւ կամ բացասական սպասումներ հասարակության զգալի մասի մոտ, որը իհարկե չի կարող ոչ կայունության, ոչ զարգացման հիմք հանդիսանալ։ Մենք այսքան ցածր, այսքան ճղճին, այդքան տգետ ընդրապայքար իր վաղուց ոչ չենք ունեցել։ Այս աստիճան իջեցնել պլան կան, ուղղակի անթույլատրելի, անհանդոգշելի է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ կոնգրեսը այն քաղաքական ուժն էր, որը երբեք չգնաց պոպուլիզմի հետևից, միշտ ճշմարտությունը ներկայացնելով, անգամ այն դեպքերում, երբ որ ակնհայտ էր, որ չի կարող այդ ճշմարտությունը հաջո լինել ժողովրդի ականջին, կոնգրեսը հետևողական է եւ հետևողականորեն հանդես է գալու Հայաստանի Հանրապետության կայուն ապագայի համար, կայունության համար, խաղաղ ապագայի համար։ Ուզում եմ հիշեցնել, որ 90-ական թվականներին մենք ցայրեղ ծանր վիճակում էինք գտնվում եւ կարողացանք այդ վիճակից դուրս գալ։ Բերեք խոսենք իբրև քաղաքացի, իբրև մարդ, որը Հայաստանի մասն է մտածում։ Այս խաժամուժը, որ իրար աչք են ուսում հանեն, դրանք կարող են ապագա կառուցել։ Ուղղակի առիթից օգտվելով կոչ եմ անելու խոհեմության, խելամտության, փորձին, բերեք ձայն տանք, որովհետեւ այսպես է մեր Հայաստանը եւ մեր Հայաստանի ապագան կառուցվելու։